Ferahian ազգային վարժարանի շրջանավարտները եւ դպրոցի արմեններ մարզական խումբը իրեն յուրօրինակ աջակցությունն են ցուցաբերում հարազատ դպրոցին։ Երկօրյա փառատոնը համախմբում է ոչ միայն տարիների շրջանավարտներին, այլ նաեւ հյուրերին, որոնք ցանկանում են տեղյակ լինել հայկական մշակույթին, խոհանոցին եւ պարզապես ուրախ ու զվարճալի օր անցկացնել։ Ուրեմն շրջանավարտները Ֆերայանի եւ նաեւ Արմենզի Pana Athletic Committee-ին միասին գազմագերվեցին ֆեստիվալը, որպեսի տրամ հավաքենք եւ մեր դպրոցին օգնենք։ Սեպտեմբերի 18-ին եւ 19-ին Ֆերահյան վարժարանի եւ Մարի Գաբեյան նախակրթարանի բակը վերածվել է տոնախմբության։ Փառատոնին մասնակցում են տասնյակից ավելի երաժշտական խմբեր, փոքրիկների համար կազմակերպված էին մանկական խաղեր։ Հայկական համեղ խոհանոցի բուրմունքը տարածվել էր շրջապատով մեկ։ Իմ երեխեքը ստեղ դպրոց կերտան, բայց Էլինորից որ տեսնում ես, այսքան հայերը շուտ բարում են, խոսում են, ուրախանում են, շատ հաճելի է։ Ամեն ինչ լավ է, հայությունս է, ժողովուրդս է։ Էսելեկի լավ է։ Հարավային Կալիֆոռնիայում մեծ տարածում են գտել հայկական գամփր շան տարատեսակները, նրանք հպարտությամբ զբաղեցնում են վարժարանի բակի մի անկյունը։ Probably about 80% of the dogs in Los Angeles are related to each other, but it's difficult for one of these dogs to live in the city. They get passed around a lot. They need to find new homes quite frequently. If the dog doesn't have an option, it's sent to the pound and destroyed. They can send the dog to me instead. I rehabilitate them. I find new homes for them. Փառատոնի այցելուների մասնակցությունը անակնկալ էր, չնայած շոկ եղանակին, վարժարանի բակը լիքն էր երեխաներով, մեծահասակներով, մասնակիցներով ու կազմակերպիչներով։ Armenz խումբին հետ, բասկետբոլի խումբին հետ գազմագերվեցին ասիգա եւ շատ-շատ հաջող երևի, շատ կոհենք, շատ լավ խումբ ունենք աշխարհասեր։ Եվ 3000-ն վեր ժողովուրդ եկավ, իսկ այսօր անգեշատ ավելին կսպասենք որ կա։ Եվ ամեն մարդ շատ կովեց մեզի մինչև իմանանք, որ մենք ուրախ կսկանք, որ ամեն մարդ հանգիստ է եւ շատ ժամանակ կանցնեն։ Անի Թաթևոսյան, Վարդան Իսմայելյան, Հորիզոն հեռուստաընկերություն։